Horizon-ը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով, բարև ձեզ. Արցախի տեղեկատվական շտաբը տեղեկացնում է, որ Ադրբեջանի զինված ուժերը թիրախավորել են Ստեփանակերտի քաղաքացիական ենթակառուցվածքները եւ խաղաղ բնակչությանը։ Կան վիրավորներ, զոհեր չկան։ Ստեփանակերտի թիրախավորման վերաբերյալ մեզ կադրեր են ուղարկել Արցախում աշխատող մեր նկարահանող խմբերը։ Նրանց հետ մենք ուղիղ կապի մեջ կլինենք ավելի ուշ։ Երեք թշնամին շարունակել է գրոհել Պաշտպանության բանակի մարտակարգերը, կիրառելով ինքնաթիռներ, ուղաթիռներ, ծանր ականանետեր, հրետանային ողջ զինանոցը, մարտական գործողությունների դինամիկան, սպառազինությունը, ռազմատեխնիկական և անձնակազմի քանակը աննախադեպ է եղել։ Հակառակորդը շարունակել է մարտավարությունը, հարձակվելով ոչ միայն ռազմաճակատի, այլև քաղաքացիական բնակավայրերի վրա, այդվում Հայաստանի Հանրապետության տարածքում։ 6-րդ օրվա դիմադրությունը հայկական կողմից շատ ավելի հուժկու է, ձեռքբերումները առավել նշանակալի։ Ամբողջ գումարտակը ծավալված է իրան մարտակարգի տարերում, բոլոր իրանց խնդիրը տեղեկացված են, հիմնական խնդիրը առաջնագիծը պահելն է և ոչ մի քայլ պետք։ Սկզբունքով ամենակարևոր բանը համարում եմ նա, որ չունենք մի հատ ընկճված զինվոր, մի հատ դուխի ծնկած զինվոր, տղեկը պատրաստ է մինչև վերջի շունչը կռվելու։ Ստորաբաժանում մարտական խնդիրը կատարում է գերգերազանց, դեռ ասեմ ավելին, ես այդքան չէի սպասում, ինչքան իմ ենթակա ստորաբաժանումը կատարում է բոլոր կրակային խնդիրները, հակառակորդի նշանակետերը խոցում են գերազանց, ազնակազմի տրամադրվածությունը գերազանց մակարդակի վրա է։ Զինվորի բարձր տրամադրության ու մարտական ոգում ասեն խոսքերը շուտով հավաստում է Շուշան Ստեփանյանը։ Վաղ առավոտյան ժամը 7:55-ի սահմաններում հայկական ուժերի հոբ ստորաբաժանումները Արցախի հյուսիսարևելյան ուղությամբ խոցել են հակառակորդի մեկ ինքնաթիռ և անօթաչու թռչող սարք։ Արցախի սահմանի երկայնքով մարտական գործողությունները շարունակվել են։ Հակառակորդի առանձին հատվածներում մեր զորքերի պաշտպանությունը ճեղքելու փորձերը ձախողվել։ Հայտարարությունից հետո դարձյալ թիկունքում կռվողների համար տեսանյութ, թե ինչպես են մերոնք խոցում ադրբեջանական հերթական ուղաթիռը։ Հակառակորդը երեկվա ընթացքում կորցրել է 39 միավոր զրահատեխնիկա, 4Su-25 ինքնաթիռ, 3MiG-24 ուղաթիռ, 17 ATS, ոչնչացվել է թշնամու հրետանային դիվիզիոնը։ Երեկվա ընթացքում Ադրբեջանը տվել է շուրջ 830 զոհ, ոչնչացվել է հրետանային դիվիզիոն։ Հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերում իրենց կյանքը զոհաբերել են պաշտպանության բանակի 54 մարտիկներ, կան մեծ թվով վիրավորներ։ Սահմանի ամբողջ երկայնքով շարունակվել են ինտենսիվ մարտերը։ Օրվա առաջին ասուլիսում պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ գնդապետ Արթուր Սարգսյանը Արցախի Հանրապետության օպերատիվ իրավիճակը ներկայացնելուց բացի նոր տեղեկություններ հայտնեց։ Հակառակորդի խոցված պայի մոտ հայտնաբերվել է իսրայելական արտադրության Թադիրա Մագնիշի ռադիոկայան, որի վերծանման և օգտագործման արդյունքում պարզվել է, որ նշված ուղություններով խմբավորումները ղեկավարվում են հիմնականում արաբական լեզվով։ Գիշերվա ընթացքում լարվածությունը մի փոքր թուլացել է, սակայն հրետակոծումները շարունակվել է անընդմեջ։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները իրենց առջև դրված խնդիրները կատարել են փայլուն և անթերի, ձախողելով հակառակորդի առաջխաղացման բոլոր փորձերը։ Անհաջողություն կրելով թշնամին, այս անգամ ևս իր ձեռագրին համապատասխան թիրախավորել է հայկական բնակավայրերը և խաղաղ բնակչությանը։
մասնավորապես Մարտունի, Մարտակերտ, Հադրութ քաղաքները։ Հայտարարությունից մոտ 2 ժամ անց հետևեց Արծրուն Հովանեսյանի գրառումն այն մասին, որ Սմերջը խփեց Հադրութ քաղաքին կամ քաղաքացիական վիրավորներ։ Կասետային են օգտագործում, սա էլ կասետների բաղադրիչների հետքերը։ Հայկական հակաօթային պաշտպանության ուժերն Արցախի հարավարևելյան ուղղությամբ ժամը 12:15-ին խոցել են հակառակորդի ինքնաթիռ, իսկ հյուսիսային ուղղությամբ ժամը 12:07-ից 12:10 ընկած ժամանակահատվածում 2 անօթաչու թռչող սարք։ Ճակատի տարբեր ուղություններում ընթանում են մարտեր, ոչնչացվել են հակառակորդի կենթանի ուժ և զրահատեխնիկա, մասնավորապես տանկեր։ Հայկական զինուժը շարունակում է հզոր պաշտպանությունը, իսկ Արցախի տեղեկատվական շտաբը ներկայացնում Հադրութի 3-վա հրետագոծության հասցրած վնասների լուսանկարների շարքը։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ 3:03-ին ուժգին պայթյուններ են լսվել Կոտայքի մարզում, մասնավորապես Աբովյան քաղաքում։ Դրանից հետո հակասական լուրեր էին պատտվում համացանցում քաղաքը գնդակոծելու մասին։ Սակայն շատ շուտով Արծրուն Հովանեսյանը տեղեկացրեց, որ հոբսորաբաժանումներն են գործել։ Ավելի մանրամասն այդ մասին գրեց Շուշան Ստեփանյանը, տեղեկացնելով, որ Կոտայքի մարզում թշնամական ԱԹՍ-ը է հայտնվել և մերոնք խոցել են այն։ Իրավիճակին անդրադարձավ նաև վարչապետը։ Նիկոլ Փաշինյանն էլ գրել էր, որ թշնամուն միանգամից 4 ԱԹՍ-ը է հայտնաբերվել Կոտայքի և Գեղարքունիքի մարզերում։ Ժամը 00:15-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը արդեն խոցել էին դրանք՝ 1-ը Կոտայքի, ևս 3-ը Գեղարքունիքի մարզում։ Բոլոր խոցված անօթաչուները եղել են հետախուզական։ Հայաստանի Հանրապետության օթային տարածքում հոկտեմբերի 1-ին ընդհանուր առմամբ խոցվել է հակառակորդի 7 անօթաչու։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է. Հոկտեմբերի 1-ին Ադրբեջանի զինված ուժերը հրետանի է կիրառել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Շատվան գյուղի ուղությամբ, ինչպես նաև հարվածային ԱԹՍ-ի ցրթիռ է արձակել մեծ մասրիկ բնակավայրի վրա, որի հետևանքով զոհվել է 1967 թվականին ծնված Գևորգ Վարդանյանը, երկու քաղաքացիական անձ ստացել է տարբեր աստիճանի վիրավորում։ Ավելի ուշ Հայաստանի Հանրապետության օթային տարածք են ներխուժել հակառակորդի ԱԹՍ-ները և հետախուզական թռիչքներ իրականացրել Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի մոտակայքում։ Բոլոր ԱԹՍ-ները հոբ կողմից ոչնչացվել են։ Հատկանշական է, որ Ադրբեջանը գնում է հետագա սրացման մարտական գործողությունները անհապաղ դադարեցման վերաբերյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների առաջնորդների հայտարարությունից ժամեր անց։ Հայաստանի Հանրապետությունը խստորեն դատապարտում է Ադրբեջանի այս գործողությունները և գնահատում դրանք որպես հակամարտության հետագա սրացման քայլ։ Թուրքիայի հրահրմամբ և ուղղակի աջակցությամբ տարածաշրջանային անվտանգությունը խաթարելու այս փորձը դիտարկում ենք որպես պատասխան միջազգային հանրության, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության խաղաղություն հաստատելու կոչերին և ջանքերին։ Հակամարտության հետագա սրացման ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի և Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Այսօր ժամը 14-ից Հայաստան-Արցախ անխափան հաղորդակցությունը ապահովելու և ճանապարհները բեռնաթափելու նպատակով սահմանափակվում է անձանց և փոխադրամիջոցների ելքը Հայաստանի Հանրապետությունից դեպի Արցախ, բացառությամբ պաշտպանության բանակի և Արցախի կառավարության կարիքների համար իրականացվող փոխադրումների, ինչպես նաև բացառիկ անհրաժեշտության դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից տրված թույլտվության հիման վրա առանձին դեպքերի։ Պետք է նաև զերծ մնալ անհատական նախաձեռնությունների միջոցով Արցախին աջակցության նպատակով ապրանքների հավաքագրումից և դրանք Արցախ փոխադրումից։ Պետք է հաշվի առնել, որ ցանկացած պարենային և ոչ պարենային ապրանք և դեղորայք ունեն տեսակավորման, պիտանելիության, անվտանգության և պահպանման կանոններ, որոնք կարող են ապահովել միայն համապատասխան մասնագետների կողմից։ Հետևաբար ցանկացած աջակցություն պետք է փոխանցվի մարզպետարանների, համայնքապետարանների և թաղապետարանների միջոցով, ովքեր կներկայացնեն նաև անհրաժեշտ պարագաների ցանկը։ Արցախին սոցիալական և նյութական աջակցության տրամադրման գործընթացը համակարգելու նպատակով վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանի գլխավորությամբ ստեղծվել է միասնական շտաբ։ Շտաբի ներքո 117 հեռախոսահամարով արդեն գործում է ռազմական դրության տեղեկատվական թեժգիծը, որին կարելի է զանգահարել ռազմական դրության հետ կապված բոլոր հարցերով, բացառությամբ պաշտպանության նախարարության առնչվող հարցերի։ Այսօր առավոտյան Ստեփանակերտից Երևանի Էրեբունի բժշկական կենտրոն են տեղափոխվել ֆրանսիական Le Monde պարբերականի լրագրողներ Ռաֆայել Շարլս Յաղոբզադեն և Ալան Կավալը, որոնք 3 վիրավորվել էին Արցախում Մարտունի քաղաքի հրետակոծության ժամանակ։
Նրանց Երևանում դիմավորել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ժոնաթան Լակոտը. Լրագրողներից մեկի Ալան Կավալի վիճակը գնահատվում է ծանր, սակայն Արցախցի բժիշկներին հաջողվել է փրկել նրա կյանքը։ Այժմ երկու լրագրողի վիճակը գնահատվում է կայուն։ Նրանց Ֆրանսիա տեղափոխելու համար հատուկ ինքնաթիռ է ժամանել Երևան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց հետևել ֆրանսիական հայտնի Le Figaro թերթին, ներկայացնում ենք մի հատված հարցազրույցից, մասնավորապես վարչապետի պատասխանը լրագրողի այն հարցին՝ դուք մեղադրում եք Թուրքիային Ադրբեջանի ռազմական աջակցություն ցուցաբերելու համար, ինչ ապացույցներ կան ձեր տրամադրության տակ։ Այո, մենք ապացույցներ ունենք։ Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Իրանն արդեն իսկ ընդունել են, որ սեպտեմբերի 27-ին թուրքական բանակը ներգրավված է եղել Արցախի դեմ լայնածավալ հարձակման մեջ։ Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաները հրապարակավ հաստատել են Ադրբեջանին իրենց աջակցությունը ոչ միայն քաղաքական եւ դիվանագիտական, այլեւ ռազմիդաշտում։ Նրանք կիրառում են թուրքական անօթաչու թռչող սարքեր F-16-եր Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական գոտիները ռմբակոծելու համար։ Միջազգային հանրությունը, մասնավորապես ամերիկյան հանրությունը, պետք է իմանա, որ Միացյալ Նահանգներում արտադրված F-16-երն այսօր օգտագործվում են հայերին թիրախավորելու նպատակով։ Փաստեր կան, որոնք վկայում են, որ թուրքական ռազմական ղեկավարությունն անմիջականորեն ներգրավված է գրոհներ իրականացնելու գործում։ Անկարան Բաքու է ուղարկել ռազմական փոխադրամիջոցներ, զինամթերք, ինչպես նաև ռազմական խորհրդատուներ։ Մեզ հայտնի է, որ Թուրքիան Սիրիայի հյուսիսում իր գրավյալ տարածքներից հազարավոր վարձկանների է վարժեցրել և տեղափոխել։ Այդ վարձկաններն ու ահաբեկիչներն այսօր կռվում են հայերի դեմ։ Նրանցից շատերը չգիտեին նույնիսկ, թե ինչու է Թուրքիան իրենց տեղակայել այնտեղ։ Ադրբեջանում նրանք հասկացել են, որ իրենց սին խոստումներ են տվել։ Մեզ հայտնի է, որ այդ ահաբեկիչները թմրանյութեր են ընդունում, քանի որ նրանց համազգեստների գրպաններում թմրանյութերով լի ներարկիչներ են հայտնաբերվել։ Կարող ենք ենթադրել, որ ադրբեջանական կողմի զոհերի 30%-ը արտասահմանից բերված վարձկաններ են։ Հենց նոր հայտարարություն է տեղադրել Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, նա մասնավորապես գրել է. Հարգելի հայրենակիցներ, հորդորում ենք կտրականապես ձերծ մնալ հակառակորդի հրետակոծության հետևանքով ընկած արկերի տեղանքի մասին լուսանկարներ և տեսանյութեր համացանցում տեղադրելուց։ Դրանով դուք ուղղորդում եք հակառակորդի կրակը, այդ կերպ վտանգի տակ դնելով ձեր և ձեր հարազատների անվտանգությունը, ասել է Շուշան Ստեփանյանը։ Ֆրանսիայի նախագահը Եվրամիության գագաթաժողովի ժամանակ դատապարտել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ընթացող ռազմական գործողություններում Թուրքիայի ներգրավվածությունը։ Էմանուել Մակրոնը մեղադրել է Թուրքիային սիրիացի ջիհադիստներին Լեռնային Ղարաբաղ ուղարկելու մեջ։ Այս լուրջ նոր փաստը փոխում է իրավիճակը։ Այժմ մենք ունենք տեղեկություն, որը ցույց է տալիս, որ ջիհադիստական խմբավորումների սիրիացի գրոհայինները անցել են Թուրքիայի հարավարևելքով Լեռնային Ղարաբաղի պատերազմ հասնելու համար, նշել է Մակրոնը, հավելելով, որ Ռուսաստանը ևս նման տեղեկատվության է տիրապետում։ Ֆրանսիայի նախագահի խոսքով Թուրքիայի այս պահվածքը վայել չէ ՆԱՏՕ-ի անդամպետությանը։ Մենք այդպիսի գործողությունները անընդունելի ենք համարում։ Այս դեպքում կարմիր գիծը արդեն հատվել է, ասել է Մակրոնը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերին կոչ արել դադարեցնել կրակը, իսկ արտաքին ուժերին չմիջամտել հակամարտությանը։ Մենք դեմ ենք, որ հակամարտությունը միջազգայնանա։ Մենք կարծում ենք, որ արտաքին ուժերը պետք է դրանից դուրս մնան։ Մենք հրադադարի կոչ ենք անում։ Ցանկանում ենք, որ երկու կողմերն էլ նպաստեն դրան։ Մենք խոսել ենք երկու երկրների առաջնորդների հետ, կոչ անելով նրանց դա անել, ասել է Պոմպեոն։ Պետքարտուղարը հույս է հայտնել, որ առաջիկա օրերին հակամարտող կողմերը կտեսնեն, որ բռնությունը չի լուծի էթնիկ և քաղաքական հակամարտությունները և վեճերը, և որ երրորդ կողմերի այլ երկրների առկայությունը, որոնք կմիանան նրանց, միայն կխորացնի խնդիրը։ Արցախա-ադրբեջանական զորքերի շփման գոտում իրավիճակի կտրուկ սրման վերաբերյալ հայտարարություն է տարածել Եվրոպական խորհուրդը։ Կառույցը հակամարտող կողմերին կոչ է արել անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները և հրադադար հաստատել։ Քաղաքացիական անձանց շրջանում զոհերը անընդունելի են։ Հակամարտությունը ռազմական լուծում չունի, արտաքին ազդեցությունը նույնպես օգուտ չի կարող տալ։ Հայաստանը և Ադրբեջանը պետք է բովանդակային բանակցություններ անցկացնեն առանց նախապայմանների, հայտարարել է կառույցի ղեկավար Շարլ Միշելը։ Եվրոպական խորհուրդը նաև իրաջակցությունն է հայտնում ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Միջազգային մի շարք հեղինակավոր լրատվամիջոցներ, մասնավորապես BBC-ն, Reuters-ը և Guardian-ը նյութեր են հրապարակել Ադրբեջանի կողմից հայերի դեմ կռվող սիրիացի վարձկանների մասին։ Ընդ որում լրատվամիջոցները կարողացել են կապվել անմիջապես զինյալների, իսկ Guardian-ը նաև նրանց հարազատների հետ։
BBC-ն էլ հիշեցրել է նաև Արցախյան կոնֆլիկտի մասին, նշելով, որ խորհրդային միության փլուզումից անմիջապես հետո ծագած խնդիրը Արցախի անկախությանն է առնչվում, որ 90-ականների պատերազմում շուրջ 30,000 մարդ է մահացել, իսկ հետո միջազգային համաձայնությամբ հրադադար է եղել։ Լրատվամիջոցը նաև անդրադարձել է այս կոնֆլիկտի վերջին արյունալի փուլին 2016 թվականի իրադարձություններին։ Ընդհանրապես չգիտեի, որ մենք հենց պատերազմի դաշտ ենք գնում։ Այսպես է սկսել իր խոսքը սիրիացի վարձկան ու մանունը հոդվածում հասկանալի պատճառով փոխված է։ Նա ներկայացվում է որպես Աբդուլլահ։ Սիրիացի զինյալի խոսքերը ձայնագրվել են խիստ գաղտնի պայմաններում, ադրբեջանական բանակին պատկանող հատուկ հավաքատեղիում, որը Հայաստանի հետ սահմանային հատվածում է։ Բացահայտվելու դեպքում վարձկանին պատիժ էր սպասվում, նշել է BBC-ի արաբական ծառայությունը։ Աբդուլլահը 17-ից 30 տարեկան այն հարյուրավոր սիրացիներից մեկն է, ով հատուկ պատրաստություն չի անցել և իրական մարտերին մասնակցելու փորձ չունի։ Անցյալ չորեքշաբթի նրանք Ադրբեջան են տեղափոխվել։ Մեզ Սիրիայի հյուսիսից տարան թուրքական մի շրջան, այնտեղից մեզնից վերցրին մեր հագուստները, դրամը, ամեն ինչ, հետո մեզ տարան օդանավակայան, 1:40 թռիչքից հետո Ստամբուլ հասանք, որից հետո էլ ադրբեջանական օդանավերով փոխադրվեցինք Ադրբեջան և ոչ մի ռազմական պատրաստություն չստացած մեզ հայտնեցին, թե պատերազմը սկսվել է։ BBC-ին Աբդուլլահը պատմել է, որ իրենց առաջարկվել է գնալ Ադրբեջան և պաշտպանական դիրքերում ու ռազմավարական նշանակության օբյեկտներում պարեկային ծառայություն կատարել։ Ադրբեջանում, սակայն, Աբդուլլահին և մյուսներին բոլորովին այլ բան էր սպասվում, այնտեղ նրանց ադրբեջանական հանդերձանք են տվել և մեքենաներով ուղարկել առաջնագից։ Հանկարծ նկատեցինք, որ արդեն հասել ենք ռազմադաշտ, նույնիսկ չգիտենք, թե որ ուղությունից մեզ վրա կարող են գրակել։ Մեր խմբից շատերը գոռում էին, լացում, ճչում։ Մեզ մոտ գտնվող մի ռազմական մեքենայի հարվածեցին, նրա մեջ գտնվող սիրիացիներից 4-ը մահացան, 3-ն էլ վիրավորվեցին։ Այն վայրում, որտեղ ես էի գտնվում, տասնյակ սիրիացիների դիակներ եմ տեսել։ 70-ից ավելի սիրիացի վիրավորներ կան, որոնք անտեսված են և անօգնական։ Մի շարք զինյալների մահվան մասին արդեն փոխանցել են նրանց ծնողներին։ BBC-ի արաբական ծառայությունը հիշեցրել է, որ հյուսիսային Սիրիայում ապրող աղքատ բնակչությունը մեծ է, 70%-ն ապրում է ծայրահեղ աղքատության մեջ, 50 ԱՄՆ դոլար աշխատավարձը այստեղ արդեն մեծ գումար է, այնպես որ ամսական $2,000 չափազանց մեծ գայթակղություն էր շատերի համար, սակայն երբ իրականությունը բացահայտվեց, հետ դարձի ճանապարհ արդեն չկար։ Մենք ասացինք, որ ուզում ենք վերադառնալ Սիրիա, բայց թույլ չտվեցին և սպառնացին, որ կբանտարկեն, եթե առաջնագից չգնանք։ BBC-ի արաբական ծառայությունը տեղեկացնում է, որ հենց այստեղ ընդհատվել է սիրացի վարձկանի խոսքը, պարզ է դարձել, որ այդ վայրում ինտերնետային կապը խափանվել է։ Ընդհանուր իրավիճակի մասին հատվածում BBC-ն նշում է, որ հայկական կողմը բազմիցս ահազանգել է 4,000 սիրացի զինյալների Սիրիայից Ադրբեջան տեղափոխելու և հայերի դեմ պատերազմելու մասին, իսկ թուրքական կողմը հերքել այս լուրերը, բայց BBC-ն նաև ընդգծել է, որ հարցի վերաբերյալ կարևոր հրապարակում է արել սիրական մարդու իրավունքների հարցերով զբաղվող Ալ-Մասրադ Ալ-Սուրի կայքի տնօրենը, ասելով, որ Ադրբեջան մեկնած վարսկանները պատկանում են Սուլթան Մուրադ և Սլեյման Շեհ անունով ջոկատներին և ունեն թուրքմենական արմատներ։ Եվս մեկ կարևոր հանգամանք, կայքի տնօրենը նաև տեղեկացրել է, որ մի շարք զինյալներ, հատկապես Հոմսի և Ղութայի շրջաններից, հրաժարվել են մասնակցել պատերազմին և մեկնել Ադրբեջան, ասելով, որ պատերազմը շիա ադրբեջանցիների և քրիստոնյա հայերի միջև է, իսկ իրենք սուննի մահմեդականներ են։ Այսինքն, եթե չլիներ այս հանգամանքը, հավաքագրվող վարսկանների թիվը կլիներ շատ ավելի մեծ։ BBC-ի հոդվածը ավարտվում է հեղինակի հետևյալ խոսքերով. Փայլուն ապագա ունենալու երազը սիրիացի վարձկանների աչքերում դարձել է մղձավանջ, իսկ $2,000 խոստումը մշուշի մեջ է։ Նրանք մահվան աչքերին են նայում և աղաչում, որ վերադառնան իրենց երկիրը։ Երկու վարձկանների հետ էլ կարողացել է կապ հաստատել Reuters-ը։ Վերջիններս խոստովանել են, որ իրենց տեղակայումը համակարգում է Անկարան։ Նրանք հրաժարվել են ներկայանալ, ասել են, որ չեն ուզում գնալ, ստիպված են դա անել, որովհետև փող չունեն, կյանքը շատ դժվար է։ Վարձկանները ասել էին, որ սեպտեմբերի 25-ին պետք է գնան, իսկ սեպտեմբերի 28-ին գործակալությունը այլևս չի կարողացել կապի դուրս գալ նրանց հետ։ Իսկ Գվարդյանի հոդվածը վերաբերում է զոհված վարձկաններին, ինչը ևս հաստատում է այն տեղեկությունները, որ բախումներում օտարերկրյա ուժեր են ներքաշված։ Սա ըստ պարբերականի ավելացնում է մտահոգությունները, որ բախումները կվերաճեն ավելի լայն տարածաշրջանային հակամարտության։
Սիրիայի Իդլիբի նահանգից մի քանիսը պատմել են, որ զինվորական հրամանատարները առաջարկել են իրենց մեկնել Ադրբեջան, դիտակետերը և նավթի ու գազի օբյեկտները հսկելու։ Պայմանագիրը կնքվել է 3-6 ամսով, ամսական $700,000 վարձատրության դիմաց։ Աթարիկ քաղաքից մահացած Զինյալ Մուհամեդ Շալանի զարմիկը Օմար Աբդոն հետևյալն է պատմել. Սեպտեմբերի 20-ին նա մեզ ասաց, որ մեկնում է Ադրբեջան, մենք չգիտենք նրա մահվան հանգամանքները։ Մեզ ասացին, որ այս պահին դժվար է նրա դիակը բերել, բայց նրանք փորձեն դա անել։ Եվս երկու ընտանիքներ նույնպես պատմել են, որ իրենց զանգահարել են զորամասի հրամանատարները և հայտնել հարազատների մահվան մասին։ Թերթի հոդվածում վարձկանների ներգրավության հարցը վերլուծել է փորձագետ Թոմաս Դեվալը։ Սրանք փոքր երկրներ են և չեն ցանկանում կորցնել մարդկանց, ինչն էլ հավանաբար բացատրում է սիրիացիների ներգրավումը։ Ադրբեջանը չի ցանկանում զոհաբերել երիտասարդ ադրբեջանցիների կյանքեր։ Բոլոր հոդվածներում կա նաև հիշեցում այն մասին, որ սիրիացի վարձկանները առաջին անգամ չէ, որ Թուրքիայի միջոցով իրենց երկրից դուրս պատերազմի են մեկնում։ Մայիսին մոտ 10,000 վարձկաններ Լիբիայում պատերազմում էին զորավար Խալիֆա Խաֆթարի դեմ։ Այս բոլոր անդրադարձները հիմնված են կոնկրետ փաստերի վրա, և եթե դրանք պարունակեին սխալ կամ կեղծ տեղեկատվություն, ապա աղմուկը անխուսափելի կլիներ, ինչը ձեռնտու չէ նախ և առաջ դրանք հրապարակած լրատվամիջոցներին, որոնց հեղինակությունը և վարկանիշը բարձր է ամբողջ աշխարհում։ Արտակ Հովանիսյան, Սակո Արյան, Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։Հրապարակվել են հայկական զինուժի կրած կորուստների վերջին տվյալները։ Գալստյան Սևակ Արայիկի ծնված 1986 թվականին, Պետրոսյան Էդվարդ Մանվելի ծնված 1991 թվականին, Ղարիբյան Տիգրան Համբարձումի ծնված 2000 թվականին, Սադոյան Մեխակ Արեստի ծնված 2000 թվականին, Աբրահամյան Արշակ Գագիկի ծնված 1978 թվականին, Հայրապետյան Կարեն Խաչիկի ծնված 1997 թվականին, Գալստյան Էդգար Արթուրի ծնված 1999 թվականին, Բաղդասարյան Խաչիկ Կարենի ծնված 1987 թվականին, Հովանիսյան Վահրամ Գեղամի ծնված 1978 թվականին, Խաչատրյան Վահրամ Տիգրանի ծնված 1988 թվականին, Ավանեսյան Սեմյոն Հրաչյայի ծնված 1984 թվականին, Ստեփանյան Գրիգոր Վահրամի ծնված 1994 թվականին, Հովանիսյան Էդգար Գրիշայի ծնված 1988 թվականին, Մինասյան Ավետիք Համլետի ծնված 1974 թվականին, Չիլինգարյան Արծրուն Ռաֆիկի ծնված 1985 թվականին, Հարությունյան Արսեն Սամվելի ծնված 2001 թվականին, Ոսկանյան Լյովա Գուրգենի ծնված 1987 թվականին, Ճաղարյան Նարեկ Հենրիկի ծնված 1991 թվականին, Չոբանյան Յուրա Վրեժի ծնված 2001 թվականին, Մանուկյան Արշամ Նելսոնի ծնված 2001 թվականին, Խաչատրյան Էմիլ Բագրատի ծնված 2002 թվականին, Հարությունյան Պատվական Վաճագանի ծնված 2001 թվականին, Բակունց Վահե Վահագնի ծնված 2001 թվականին, Հովանիսյան Աղվան Ցոլակի ծնված 2000 թվականին, Հարությունյան Հարություն Սերգեյի ծնված 1991 թվականին, Ազարյան Հրանտ Սեմյոնի ծնված 1997 թվականին, Սերգոյան Կորյուն Մնացականի ծնված 1979 թվականին, Ավետիսյան Սլավիկ Նիկոլայի ծնված 1980 թվականին, Ղազարյան Դավիթ Վանիկի ծնված 1989 թվականին, Գևորգյան Արշակ Շահենի ծնված 1990 թվականին, Մկրտչյան Վահե Արմենակի ծնված 2001 թվականին, Աբրահամյան Սերյոժա Կարենի ծնված 2001 թվականին, Մուրադյան Արսեն Անդրանիկի ծնված 2001 թվականին, Իվանյան Դավիթ Վյաչեսլավի ծնված 2001 թվականին, Հովսեփյան Կարեն Համլետի ծնված 2000 թվականին, Նաջարյան Արամ Արմենի ծնված 1996 թվականին, Մովսիսյան Վիգեն Խաչատուրի ծնված 2000 թվականին, Թորոսյան Սերոպ Անդրանիկի ծնված 2001 թվականին, Վարունց Էրիկ Արամի ծնված 2000 թվականին, Դանիելյան Գրիշա Արմենի ծնված 2000 թվականին, Ալավերդյան Հարութ Մանվելի ծնված 2001 թվականին, Համբարձումյան Դավիթ Գեղամի ծնված 2001 թվականին, Ավետիսյան Դավիթ Հովանեսի ծնված 1987 թվականին, Բեգլարյան Արտաշես Վագիֆի ծնված 1982 թվականին, Բեջանյան Ռոբերտ Գուրգենի ծնված 1975 թվականին, Սահակյան Ռոման Սաշիկի ծնված 1986 թվականին, Մելքումյան Վիգեն Արտուշայի ծնված 1987 թվականին, Ասիրյան Արթուր Արմենի ծնված 1999 թվականին, Ավետիսյան Լևոն Համբարձումի ծնված 2001 թվականին, Բադալյան Վյաչեսլավ Սամվելի ծնված 1998 թվականին,
Հովանեսյան Գագիկ Հովանեսի, ծնված 2000 թվականին, Փալիկյան Արկադի Հայկազի, ծնված 2001 թվականին, Բուլղադարյան Արման Գագիկի, ծնված 2001 թվականին, Սահակյան Հովիկ Արտաշեսի, ծնված 2001 թվականին, Պայստազորային Մովսեսյան Վիգեն Գեորգիի, ծնված 1977 թվականին. Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Արցախի հերոս բարձրագույն կոչման է արժանացրել լեգենդար հրամանատար Կարեն Ջալավյանին։ Ներկայացնում ենք այդ մասին պատմող տեսանյութը։ Մենք ժամանակ ունենալու ենք դեր գնահատելու բոլորի սխրանքը, բայց այսօր մենք ականատեսն ենք եղել լեգենդար եղնիկների հերոսական մարտական գործողությունները, որի արդյունքում ոչ միայն գրավել են անհրաժեշտ ստրատեգիական բարձունքներ, կետեր, այլ նաև հակառակորդին կարողացել են պատճառել բավականի մեծ կորուստներ. Ոչ միայն այսօր, այլ վերջի մի քանի օրերի, եւ այդ առումով այս պահին տեսնելով ընդամենը րոպեներ առաջ կատարված սխրանքը, որոշել եմ լեգենդար հրամանատար Կարեն Աղասի Ջալավյանին պարգևատրել Արցախի հերոս բարձրագույն կոչման։ Ուզում եմ ծափահարել եւ ողջունել բոլորին։ Բացի այս, Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրերով ավագ լեյտենանտ Արթուր Վագիֆի Աբրահամյանը, լեյտենանտ Սասուն Սամվելի Հակոբյանը եւ շարքային Միքայել Յուրիկի Մանուկյանը պարգևատրվել են արիության համար մեդալով։ Քիչ առաջ հայտարարություն է տարածել ազգային անվտանգության ծառայությունը, որում մասնավորապես գրված է. Ի հավելումն հայ ազգաբնակչության շրջանում խուճապ առաջացնելու նպատակով ադրբեջանական կողմից կատարվող զանգերի եւ կեղծ լուրեր տարածող հաղորդագրությունների վերաբերյալ նախորդ հայտարարության Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ նմանօրինակ որոշակի երևույթներ են նկատվում նաեւ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում գործող բջջային ցանցերի այլ հեռախոսահամարներից եւս։ Ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում բացառապես զերծ մնալ նմանատիպ զանգերին պատասխանելուց եւ տուրք չտալ կեղծ լուրեր պարունակող հաղորդագրություններում առկա տեղեկություններին։ Միաժամանակ անհրաժեշտ է նաեւ համացանցում չտարածել նշված կեղծ հեռախոսազանգերի եւ հաղորդագրությունների վերաբերյալ տեղեկություններ։ Մինչ այդ հայտարարություններ տարածել նաեւ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, որում մասնավորապես գրված էր. Հարգելի հայրենակիցներ, հորդորում ենք կտրականապես զերծ մնալ հակառակորդի հրետակոծության հետևանքով ընկած արկերի տեղանքի մասին լուսանկարներ եւ տեսանյութեր համացանցում տեղադրելուց։ Դրանով դուք ուղղորդում եք հակառակորդի կրակը, այդ կերպ վտանգելով ձեր եւ ձեր հարազատների անվտանգությունը, ասել է Շուշան Ստեփանյանը։ Այլ թեմաներ. Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 532-ով, հասնելով 51382-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 3 դեպք։ Մահացածներից բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան եւս 3 դեպք, երբ ացիենտները ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 966-ի եւս 301 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 187-ով եւ հասել է 44406-ի։ Այս պահին Հայաստանում բուժվում է 5709 մարդ։ Այժմ այսքանը, հորիզոնը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով, մենք կհանդիպենք ամեն ժամը գլխին։